Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Առաջին հայացքից այսպես մակերեսային, եթե խնդրին նայենք, տպավորություն է, որ փորձ է արվում Հայաստանում կիրառել մի մոդել, որի համաձայն հիմնականում գիտությունը տեղափոխվում է բուհեր։ Բայց իմ կարծիքով այս հարցը ունի նաև, այսպես ասենք, ավելի ստորջրյա, քիչ տեսանելի խնդիրներ։ Բանն այն է, որ ընդհանուր առմամբ նախարարության և գիտությունների ազգային ակադեմիայի միջև միշտ եղել է որոշակի, այսպես ասենք, մրցակցություն, հա։ Տեսեք, մի կողմից կա նախարարությունը և մյուս կողմից կա գիտությունների ազգային ակադեմիան, և այդտեղ միշտ այսպես մրցակցության խնդիր է առաջանում, և նախարարության համար բավական դժվար է կառավարել ակադեմիան, որովհետև ակադեմիայի ղեկավարությունը տիտղոսակիր մարդիկ են, հա, ակադեմիկոսներ, հայտնի գիտնականներ, ճանապարհ անցած մարդիկ, և մենք նաև այս լարվածությունը ինչ որ իմաստով տեսել ենք նաև ակադեմիայի տարեկան ժողովներին։ Բոլորը շատ լավ հիշում են, որ ամեն տարի Կարնանը, երկրի ղեկավարները, կլինի նախագահը կամ վարչապետը, այցելում են այդ ժողովին, և միշտ որոշակի սուր հարցադրումներ էին լինում երկուստեք։ Այսինքն, գիտնականները միշտ գումար էին պահանջում և ասում էին, որ գիտությունը նորմալ չի ֆինանսավորվում, իսկ ղեկավարներն էլ միշտ ասում էին, որ արդյունք չկա, հենց որ արդյունք լինի, մենք լավ կֆինանսավորենք։ Միշտ որոշակի լարվածություն կա, և իմ կարծիքով հիմա այս ձևով փորձ է արվում նաև գիտության կառավարումը ավելի, այսպես ասենք, տեղափոխել դեպի կրթության նախարարության դաշտը։ Երբ որ դուք կարդում եք ձեր հաստատության մասին մի շատ կարճ ձևակերպում և ասում եք, մնացած այլ փաստաթղթերով, արդեն ձեր մոտ անմիջապես առաջանում է անորոշություն, իսկ անորոշությունը բերում է վախի և մարդկանց դարձնում դիմադրողական։ Հիմա տեսեք, օրինակի համար շատերին հետաքրքրում էր այն փաստը, թե ինչու գիտնականները այդպես միաձայն գրեթե մեծ-մեծ ամասնությամբ կողմ քվեարկեցին, որ մնան ակադեմիայի մեջ, այն դեպքում, երբ որ հայտնի է, որ շատ գիտնականներ դժգոհ են իրենց կարգավիճակից, այսօրվա վիճակից, որովհետև այն, ինչ իրենք այսօր ունեն, հա, թեկուս և լավ չէ, բայց որոշակի է։ Այն, ինչ որ առաջարկում է նախարարությունը այս պահի դրությամբ, շատ անորոշ է։ Հետևաբար դուք պատկերացրեք, ասենք դուք տանը նստած եք և մեկը գա ձեզ ասի, պետք է գնանք, մի հատ տեղ դի գնանք, լավ տեղ, հա, բնականաբար ձեզ հետաքրքրում է, ուր ենք գնում, ում հետ ենք գնում, ինչքան, ինչով ենք գնում, լավը որքանով է, այո, այսինքն ինչ է նշանակում լավ, դա արդյոք լավ է, դու պետք է նաև շատ հստակ ձևով ասես, թե այդ արմատական փոփոխությունների համար դու ինչ բյուջե ես ծախսելու։ Օրինակ, այս փոփոխությունը, որ հիմա արվում է, կառավարությունը իր բյուջեից առաջիկա 5 տարիներին, ըստ տարիների, ինչքան ավել փող են ներդնելու, և դա ինչի ա բերելու։ Մա երբ որ դու ոչինչ չես ասում այդ իմաստով, հա, ընդամենը տեսեք, նորից էլի, երբ որ դու փորձում ես գնահատես ինստիտուտների արդյունավետությունը, էլի ոնց որ ստուգող մի հատ քայլ ես անում, այսինքն դու ուզում ես ստուգես էլի, տեսնես այդ մարդիկ գիտությունով զբաղվում են, թե չէ։ Հա, բայց կներեք, եթե մարդկանց աշխատավարձը ծայրահեղ ցածր է, բոլորս էլ գիտենք, որ ընդհանուր առմամբ գիտության արդյունավետությունը Հայաստանում ցածր է։ Անդրադառնանք նաև միջազգային փորձին, հա, որ երկրներում այս պրակտիկան ամեն դեպքում եղել ու ինչ արդյունք է ունեցել։ Դե հիմնականում տեսեք, շատ է օրինակ բերում Ամերիկան, որտեվ Ամերիկայում հիմնականում գիտությունը կենտրոնացած է բուհերում, բայց եթե մենք տեսնում ենք, ասենք, ամերիկյան բուհերը ինչ բյուջեներ ունեն, հա, ասենք, չգիտեմ, կամ բուհեր, որոնց բյուջեն Հայաստանի բյուջեին հավասար է։ Հիմա բնականաբար այդ ֆինանսավորման դեպքում իհարկե շատ հեշտ է և կրթական ֆունկցիա անել և գիտական։ Հիմա
Es տարբերակով նաև երկու նախկին խորհրդային երկրներ գնացել են, Ղազախստան եւ Վրաստան, եւ ինքս չեմ ուսումնասիրել, բայց փորձագետները այդ երկրների ասում են, որ ծախողվեց, որովհետեւ ամեն դեպքում տեսեք, ակադեմիական գիտությունը ինչ որ առավելություններ ունի, ես եթե համեմատում եմ, հա, օրինակի համար բուհերում աշխատող դասախոս գիտնականները, իրենք ոնց որ համատեղում են կրթական եւ գիտական աշխատանքը, ակադեմիայում աշխատող շատ գիտնականներ, իրենք կրթության մեջ չկան, այսինքն իրենք զուտ գիտական գործունեությամբ են զբաղվում, եւ սա նաեւ լավ է, որտեղ կան մարդիկ, որոնք միայն ուզում են գիտությամբ զբաղվել, եւ նաեւ ինչ որ իմաստով երկրում մրցակցություն էլ կա։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։